Այսօր Դիլիջանում անցկացվել է Հայաստանի վարչապետի Գավաթ դպրոցականների թիմային խճուղավազքի մրցաշարը։ Հաղթած թիմերին պարգևատրել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը և կառավարության անդամները։ Դատարանը որոշել է մեկ ամսով կալանավորել Աշոտ Փաշինյանի առևանգման գործով մեղադրվող Գայանե Հակոբյանին։ Նրա աջակիցները երթ են անցկացնում։ Ակցիայի մասնակիցները իրենց բողոքն են հայտնում դատարանի կայացրած որոշման կապակցությամբ։ Մայիսի 19-ը Պոնտոսի հույների ցեղասպանության օրն է։ 100 հազարավոր զոհերի հիշատակը ոգեկոչելու համար հայերը հունական համայնքի ներկայացուցիչների հետ այցելել են Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Մարզահամերգային համալիրում մեկնարկել է շինարարություն և ինտերիեր 2023 միջազգային շինարարական ցուցահանդեսը։ Պրոմեքսպո ընկերության ղեկավարը նկատում է, Հայաստանում շինարարական ծավալների աճը նոր ընկերությունների ստեղծման հիմք է դառնում։ Մեկնարկել է երկար սպասված Կապսի ջրամբարի շինարարությունը։ Տնտեսական շաբաթն աչքի է ընկել նաև ձեռնարկությունների համար կառավարության կայացրած բարենպաստ որոշումներով։ Աղմկահարույց դեպքեր ու բացահայտումներ, անձի առևանգում, կրակոցներ, սպանության փորձ, թմրանյութերի արգրավում, վերջին օրերի քրեական քրոնիկոնը։